was panzunis haurvet tariant. Իրավականիչ գործընթացներ կարող եք մատնանշել, որ կատարվում են, այդ հիմա օրինակ բոլորը սպասում են, թե ԱՄՆ նախագահ Բայդենը ինչ բառ կօգտագործի ցեղասպանություն, թե մեդիա, ենթադրենք արտաբերեց ցեղասպանությունը բառը, դա իրավական գնահատական հետևանքով է։ Էականում Ամերիկայի նախագահի կողմից ցեղասպանություն բառը արտաբերել է, ունի ոչ ինքան իրավական, ոչ քաղաքական արժեք։ Ամերիկայի նախագահի, որպես Ամերիկայի երկրության ղեկավարի կողմից ցեղասպանության ճանաչումը ցեղասպանություն բառը օգտագործելով դա կլինի քաղաքական ճնշում Թուրքիայի նկատմամբ, կլինի եւս մեկ քայլ դեպի արդարհատություն ու պահանջատիպության իրագործություն հարցը։ Բայց բուն իրավական առումով այդտեղ ամենիկները չեն վերջանում հակառակը, մենք պետք է օգտագործենք այդ հնարավորությունները քաղաքական ներդրումները, հա, այսպես ասենք, ճշմարիտ ուղղացնել Թուրքիայի նկատմամբ։ Վերջին 3 տարում հայոց պահանջատիությունից որոշակի զիջումներ եղան, որովհետև պետական մակարդակով չկա այն պահանջատիական մեծ ճնշումը թուրքական պետության նկատմամբ, որը կար մինչ այդ, բայց որը կար ու բավարար չէ, այսինքն բավարար եթե լիներ, մենք որոշակի արդյունքների կանացինք։ Կարծում եմ, որ եկող իշխանությունների օրակարգային խնդիրներից մեկը պետք է լինի պահանջատիության քաղաքական առաջխաղացման եւ նաեւ որևէ կվերածվի իրավական ավելի մեծ թափով առաջնորդ, որովհետեւ նամանավանդ վերջին պատերազմի համատեքստում բոլորը հասկացան, հուսով եմ որ հասկացան հայերը, որ իրականում մինչև չլինի Թուրքիայի կողմից ճանաչումը, արդարհատությունը եւ հայոց պահանջատիրության վերջնական իրագործումը, մենք անընդհատ լինելու ենք թուրքական վտանգի առջ։ Անընդհատ թուրքական զենքը մենք առնչվելու ենք թուրքական զենքի։ Ու հենց հիմա այս պատերազմը Թուրքիայի ազերծությունը, Թուրքիայի ներգրավումը մենք պետք է օգտագործենք, որ ճնշումը ուժեղացնենք։ Ինչ էս իշխանությունները չեն անում, ու եկող իշխանությունները պետք է շփեն։ Դե ո՞նց պետք է անեն, ի՞նչ մեխանիզմ, ի՞նչ գործիքակազմ կա։ Այն գործիքակազմը, որը մինչև հիմա օգտագործվել է, պետք է ավելի մեծ թափով, իսկ աշխարհասփյուռ հայության ուժը պետք է օգտագործվի, պետք է օգտագործվի հայոց իրավական մտքի ամենա արդյունավետ տարբերակները, կան բազմաթիվ միջազգային հանրային իրավունքի մասնագետներ, նոր սերունդի մեջ կան միջազգային հանրային իրավունքի մասնագետներ, որոնք կարողանա ավելի ողորակել ու արդյունավետ կերպով իրագործեն իրավական ներգործությունը Թուրքիայի նկատմամբ։ Ի վերջո, այդ քաղաքական եւ իրավական գործիքների միջոցով հնարավոր է հասնել պահանջատիպության իրագործմանը, բայց այդ աշխատանքները պիտի գոնե կատարվեն։ Միջազգային հանրությունը ականջալի լինել է։ Դե պատերազմի օրերին կարծես խորը թամբիրի մեջ էին նրանք։ Մենք աշխատանք պետք է տանը, որ նրանք այսպես ականջալուտ լինեն։ Պատերազմի ընթացքում խորը թամբիրի մեջ էին, որովհետեւ մենք էլ մեր հերթին թույլ տվեցինք որոշակի քաղաքական սխալներ մինչ պատերազմյան, նաև պատերազմի ընթացքում բավարար աշխատանք չէ։ Եվ երկրորդ դա պատերազմ էր, այդտեղ ցեղասպանության խնդիրը որպես այդպիսին ընդգծված չէ, այդպես առաջնային խնդիր, չնայած էլի հանցագործություններ են տեղի ունենում, օրինակ արգելված զենքերի օգտագործում, որը մարդկության դեմ ուղղված հանցագործություն։ Ուրեմն մենք այդ փաստերը վերհանելով, այդ փաստերը առանձնացնելով պետք է միջազգային հանրության առաջ կրկին անգամ դնենք ու ցույց տանք, որ Թուրքիան ըստ էության չի վերապոխվել։ Համարվում է այսօրվա Թուրքիան ցեղասպան Օսմանյան կայսրության երիտուրքական կառավարության քաղաքական եւ իրավական իրավահաջորդ։ Պետք է միջազգային հանրությունը կենտրոնացնի իր ուժերը, օգտագործելով հանրության պահանջը Թուրքիան զսպի է սարքը, որտեղ Թուրքիան մենակ մեր համար պատվաստ չի, Թուրքիան պատվաստ է քրիստոնյա եւ նաեւ մուսուլման ժողովրդին։ Ենիշ մենք տեսնում ենք այս երկար տարիներ։ Պարոն Հարությունյան, տեսնում եք անհրաժեշտություն ցեղասպանության ժխտողականության քրեականացման նաև Հայաստանում, որովհետև մինչև այսօր, հա, մենք նման օրակարգ չենք ունեցել, բայց այսօր ազգային ժողովի ամբողջ ցրկասիրության եւ այլնի մասին է խոսվում։ Ճիշտ ասած չեմ տեսնում նման անհրաժեշտություն, ես տեսնում եմ անհրաժեշտություն բերել իշխանությունների, որոնք իրենց օրակարգում ընդհանրապես չեն ունենալու այդ հարցը։ Բերել իշխանությունների, որոնք որպես ազգային օրակարգի հիմնական հարցերից մեկը այս հարցը առաջ են տանելու, ընդհանրապես ժխտողական տրամադրությունները, որոնք փոքրաթիվ խմբակների օրակարգում են, այդ հարցերը ընդհանրապես անեանալու են, տարալուծվելու են ու վերանալու են։ Այսինքն չեք հավատում, որ այս իշխանությունը ամեն դեպքում վերարտադրվելու է այս դեպքում։ Այս իշխանությունը չի վերարտադրվելու։ Այս իշխանությունը չի կարող վերարտադրվել։
եւ ինչ է իշխանություններից այս իշխանությունների հիմնական լատենտ թաքնված նպատակներից մեկն էլ այն էր որ հայերը հրաժարվեն իրենց բանդատիրական նկարտումներից բացելով երկխոսություն բարեկամություն առևտրային շրջանառություն թուրքական երկու պետությունների միջև բայց ինչպես տեսնում ենք հայությունը պահանջատեր է ու այս տարի նույնպես ինչպես ամեն տարի գալիս է իր հարգանքի տուրք նեմատություն նաև դրանով ընդգծում է որ ինքը պահանջատեր է ազգային օրակարգը ինչ է անելու որ այս իշխանությունը չվերարտադրվի եւ արդեն ունեք որոշում ընտրությունների մասնակցելու ազգային օրակարգը դեռ չունի որոշում մասնակցելու Նիկոլ Փաշինյանի Facebook-յան հայտարարությամբ հայտարարված ընտրություններին որովհետեւ ընտրությունները ներվում չկան հայտարարված չեն դե յուրը գույություն ունեն արտահերտ ընտրություններ երբ որ կլինի արդեն դե յուրը արտահերտ ընտրություններ օրակարգային այդ ժամանակ մենք որոշում կկայացնենք ու անպայման կհանրայնացնենք ամեն դեպքում արդեն օրերի հարց է որ հրաժարականը ես չգիտեմ օրերի հարցը թե ոչ անցած տարի տեղի պետք է ունենար սահմանադրական հարակվե տեղի չունեցավ եկեք չմոռանանք որ խոսքը դիմա Նիկոլ Փաշինյանի մասին Նիկոլ Փաշինյանի որպես հայտնի կարծիք փոխով լավ էսպես ձևակերպեմ հաճախակի կարծիք փոխով պետական պաշտոնի մասին